ինչպիսի շնոր մարդը ունենա, պիտի կարևոր մի բան իմանա, որ ինքը չունի ոչինչ իրենից, եթե այն տրված չլինի վերից, և այն ինչ որ կա հողեղեն մարդուն, Աստծո պարգևն է ի վերուս տրված, դրա համար էլ ով մարդ իմացիր, ու քեզ ուրիշից բարձր մի դասիր, լինես տեսանող և թե մարգարեր, լինես լավ գրող երգիչ հանճարեղ, լինես բրշկող ավետարանող, դու մի աշխատիր վերևից նայել, քանզի շատերն են խոնար աղոթում, Աստծո առջև հար բարեխոսում, ցուցադրական ոչինչ չունի նա, ցանկանում է, որ աննկատ մնա, մեկի շնորը երևույթ ունի, մեկին է ծածուկ ու չի երևում, ուրեմն ով մարդ վերից մի նայիր, իմացիր մի բան և զգուշացիր, երբ վերևից ես նայում դեպիցած, ու քեզ կատարյալ մեկն ես կարծում, վախով աչքերդ դու երկին քառիր, ու տես երկինքից ով է նայում ցած, նրա աչքերում բոլորս մեկ ենք, բոլորս սիրված, սիրով ստեղծված, սիրո Աստծո սերն է հավասար, ու նա փրկիչն է բարեգութ աշտար, Աստված տեսնում է ամեն մի հոգու, և նա չի անում խտրականություն, Աստծո առջև բոլորս մեկ ենք, վերևից նայող Աստված մենք ունենք, ամեն։